ինձ շատ կոտրում են այն կարծրատիպերը, որոնք առկա են մեր հասարակության մեջ, որոնց դեմ ես մինչ օրս պայքարում եմ եւ պայքարելու եմ մինչեւ կյանքիս վերջը։ Այդ կարծրատիպերը, որ էպիլեպսիան դատավճիռ է, որ այն չի բուժվում, որ այն ունի շատ մեծ կապ հոգեկան խանգարումների հետ, այդ բոլոր կարծրատիպների դեմ ես ամեն օր պայքարում եմ եւ կոչ եմ անում բոլոր ծնողներին, որ իմ սխալը չկրկնեն հանկարծ եւ այդ փորձությունը ուղղակի ընկալեն որպես կյանքի մի փուլ, որը կավարտվի։ Սեփական երեխայի հիվանդությունը ընկալեն որպես, ռուսերեն ասած, точка роста, որպես մի ընթացք, մի պրոցես, որը քեզ դարձնում է ավելի ուժեղ, իմաստուն, քո կամքը ուղղակի, չգիտեմ, անսահման բարձրացնում է, ամրապնդում է եւ դու այլևս չես լինում այն մարդը, ով եղել ես։